համար դերաշխավորելու համար ուզում եմ, այսինքն ինչ է դուզում։ Իր իրավուն կիրացնելու համար կարանքի ժամը կերտացնի։ Եթե ձեր գործընկերները ասում են, որ իրենք լսեցին դատական միջոցի գալիքը, որովհետև չեն համարում են, որ ապօրինությունը տեղի ունենում է, ցանկացած ներկայացնելով լեգիտիմ մասը, մենք պատրաստվում ենք ևս լքելու, խնդիրը հետևյալն է, քանի որ իրենց պաշտպանելու ստացած բալանսի ներկայացման հաշվում են քննարկել, իրենք այդ պատճառաբանության դուրս եկան, նույն պատճառաբանության մենք ենք պատրաստվում, քանի դեռ վատանք չեն անցել այս վարձին, եւ քանի որ դատանը հետաձգեց, այսինքն այն պահին, երբ որ դատանը սկսել է ներկայացման քննարկումը, մենք ևս դուրս ենք գալու։ Հարավ արտաքին ժամը վերանալու նպատակով